Ողջուն հարգելի հայերենակիցներ, բազմաթիվ Զանգերի եւ Նամակների անհատական պատասխանելուց խուսափելու համար որոշեցի այս ձևով շփվել ձեր հետ։ Նախ ասեմ, որ իմ մոտ ամեն ինչ կարգին է եւ որեւէ խնդիր չկա, եւ ընդհանրապես դա շատ խիստ երկրորդականն է։ Մենք բոլորս այսօր ունենք մեկ կարեւոր գլխավոր խնդիր երկրի վարչապետի աթոր զավթած այս խելագարին միասին հեռացնել այս իշխանությունից ուրեմն գիտեք այսօր վարչապետի աթորին կարճած խելագարը կառավարության առաջին մասնաշենքից գնում էր երկրորդ մասնաշենք եւ հանրապետյան բազմաթիվ արժանապատիվ քաղաքացիներ հավակել էին իրենց բողոքը արտահայտելու նիկոլ դու մի տարի առաջ Հայաստանում պատդվում էր հետ զանիվով այդ պոպուլիստ քարոշցուններ անում ժողովրդի վարչապետն է իր երկրում 3 միլիոն վարչապետ կա այսօր դու մայրաքաղաքում շրջում է զորքով 3-4000 հոկանոց ոստիկաներով ես քեզ խոստանում եմ men քեզ թույլ չենք տալու մեր երկրում հաստատés դիկտատուրա ես Իմանում եմ, իմ ընկերների անունից, Հայաստանի արժանապատիվ քաղաքացիների անունից քեզ խոստանում եմ՝ դու օր ու արև չես տեսնելու։ դու պարզապես պետքա հերանաս իշխանությունից, որտեվ մենակո հերացումով կարող ենք մենք բրկել մեր երկիրը։ Ուրեմն խոսքս սուգում եմ ռազմականության։ դուք ձես պայեք սպայպես մարտավարին։ մի կատարեք այդ Խելագարի ապորինի որոշումները։ Դուք վաղուց անցել եք Նիկոլի հետ միասին կարմիր գծերը։ Բոլորը դա թաթաթ ֆիքսելու ենք։ Բոլորիդ հատ-հատ ֆաստերով ամեն ինչ արձանագրելու ենք։ Բոլորըդ պատասխանակ տալու։ Կանգնեք ժողովրդի կողքին։ Մի պաշտպանեք այդ ղելագարին, որը ցի երկիրը տանել կործանման։ Նիկոլ, քեզ նաև թույլ չենք տալու երկիրը տանես նոր ցնցումների նոր արյուն թափես Երևանում քո վզին արդեն 10000 հայ մարդու անուն կը արյունկը դու դեր դրա համար պետքա պատասխան տաս հետևաբար սիրելի հայրենակիցներ մենք միասին ինչպես պայմանավորվել ենք հերաշտելու ենք այս ճարիքին եւ միասին կառուցենք մեր երազանքի հայրենիքը ուրեմն այսօր ժամը 18:00-ին Արա Մանուկյանի արձանի մոտ հանդիպում ենք եւ շարունակում ենք մեր բողոքի արշավները։ Մեզ որևէ մեկը չի կարող կանգնացնել, այս ղելագարը պետք է գնա։ Ես երեք ասել եմ։ Հայկական ժողովրդական հեքիաթների ամենաբացասական կերպարները՝ ծախորտ փանոսը։ Քաջ նազար, Սուտլիկ ворսկան, Անբան հուրի, միա ժամանակ մարմնավորում է Հայաստանի հանրապետության վարչապետը։ Այս մարտը իրավունք ունի ղեկավարելու մեր ժողովրդին։ Պետք է հերանա եւ վերջ։ Սիրել է հայերենակիցներ ժամը 18:00-ին Արամ Մանուկյանի արձանի մոտ կհանդիպենք ինտմնացք։